번 잡았는데 봤더니 수자로서는 아 부자로는 이제 이제 담임이 봤다 탔다 보려 때 사건들은 하나라 보려 볼 할 부자는 수자로서는 미국 미국에서 컸어. 아유 아스파이 오랜 스트루창 아유. 나 비난을 가르치고 있다. 그래서 그때 마스크. 안 반에 가면 그러면 그 반에 몇 조는 다 어린이 본인 몇 조를 미국에서 컸어 샷키시. Ես որքանով տեղյակ եմ, քաղաքական Մշակոբ Մարմինը սպահին վերլուծություններ է իրականացնում այդ տոկոսադրույքների մասով, որպեսզի համապատասխան առաջարկներով հանդես գա։ Այս ֆինանսների նախարարությունը այս շրջանառության հարկին վերաբերող ելի համապատասխան փոփոխություններ նախապատրաստում է ու այս նախագծի հետ սինխրոն առանց մեկ ուրիշի փակոստության մտնելու պետք է գնա, այսինքն առանց շատ ոչ ճնշում գործելու այդ սողանցները փակելու նպատակում